փաստաբանների պալատ դիմել է, որովհետև Սեդա Սաֆարյանը նաև խախտել է բոլոր տեսակի կանոնները, որոնք վերաբերվում են փաստաբանին, փաստաբանների վարկագծի կանոններին, օրենքին, քանի որ ըստ էության մարդը ամսի 30 նոյեմբերի 30-ից չունենալով որևէ լիազորություն զբաղվելու փաստաբանությամբ, առնվազն մեզ հայտնի երկու դեպքով իրականացրել է փաստաբանության գործողություններ։ Մամուլում այդ նվաստահեկությունների համաձայն տվյալ գործով նույն դատարանը հենց վերադարձրել է դիմում, թողել է կներողություն դիմում առանց քննության, բողոք առանց քննության, քանի որ ասել է հարգելի հայրենակից, դու ոնց որ այլևս դատավոր ես ոչ թե փաստաբան։ Այսինքն այս մասով գործ կա, մենք կարծում ենք նաև փաստաբանների պալատում իրականացվելի, որի մասով դեռ քննարկումներ ենք իրականացնում և արդյունքների մասին, մեր որոշման մասին, թե արդյոք նաև այս հետևողականությամբ գործը կտանենք փաստաբանների պալատ, որպեսզի որպես փաստաբան պալատ արդեն դիտարկի հնարավոր խախտումների փաստը Սեդա Սաֆարյանի կողմից, ձեզ կտեղեկացնենք առաջիկայում։ Ընդհանուր ես կարծում եմ, միտքը փոխանցեցինք, եթե կան հարցեր, սիրով կպատասխանենք։